Ove cara, in ce cuză? Toh? Îți gâhis mă șoche ce apov câta? Abris? Čekáme na. I čau za snědět. Díky čau tě schosu. Uzumeš, co měrnes? Asla, uzumeš, co měrnes? Kam je kde sáš chrám? A uzumeš měrni? Ha? Je to jevrejský pontered. To jochkom kane, Sara. Umíš tam kam hrdci zartovč patas chanes. Վերջին անգամ եմ ասում, ուզում ես չմեռնես։ Ասենք թե հա։ Դե որ հա արա, ուրեմն դժողքը կսպասի։ Սկանի կիլո է։ Միշտել կա, եթե դու հավատում ես քո ուժերին։ Բժիշկը հրաշքներ չի գործում, բժիշկն իր գործն անում։ Բայց դու չգիտես, որ քեզ կարա խանգարի հորդ ու հորդ ընկերոջ թշնամությունը։ Արամ Ադամյանի ու հորս Գրիգ Այվազյանի պատմությունը ավելի խոր արմատներ ունի։ Նրանց ընկերությունը տարիների պատմություն ուներ։ Լավ ընկերներ էին ժամանակին, մինչ կիսելու բան ունեցան։ Արամ Ադամյանն ու Գրիգ Այվազյանը գնացին ոսկու հանք ու չկարողացան կիսել։ Հորս անտարբերությունը Արամ Ադամյանին առիթ տվեց առաջ գնալու ու հանքերում առավելության հասնելու։ Երբ արդեն բացահայտ էին Արամ Ադամյանի դիրքերը, արդեն ոչ մեկ չէր կարողանում ապացուցել, որ մեկը մյուսից գողանում է։ Չեմ վար, թող մի հատ պատշեմ կյանքս խնայի, ապե։ Սանոնը, որող պորստղեն։ Սանոն միակ մարդն էր, ում հերս վստահում էր շատ կարևոր գործեր։ Սանոն կարար ցավացնել էր։ Ցավացնել սպանելով, բարերով։ Ամեն ձևերով։ Հայ։
Պոնտը Ադամյանի խորտը Ադամյանների մասին հələ կպատմեմ։ Շատ հերս տվել հերը, պարկա տվել։ Հեղինակությունը ստեղծել։ Ինչ ուզում անում է, ոնց ուզում ապրում է։ Ուղակի հերը մի բան հաշվի չէր առել, որ օձը տաքացնողին է կծում։ Իսկ եթե ավելի ճիշտ, փողը քանդում է տուն, ընտանիք։ Պոնտը կյանքում ոչ մի լումա չի աշխատել, բայց շատ լավ ծախսում է հոր փողերը։ Բարի երեկո, եթերում Ուրվագիսն է, ես Պետրոս Հազարյանը, Սիլի հեռուստատողներ, այսօր մենք զրուցելու ենք ազգային ժողովի պատգամավոր Արամ Ադամյանի հետ։ Պարոն Ադամյան, ընդհանրապես քաղաքական գործիչների մասին լուրեր են պատտվում քաղաքականության շուրջ։ Ձեր մասին ոչ քաղաքը խոսում է, որ դուք ունեք երիտասարդ սիրուհի։ Ինչպես կմեկնաբանեք։ Արամ Ադամյանն է։ Պոնտենցերը հորս թշնամին։ Քաղաքականությամբ զբաղվում։ Սիրուհի ունի։ Ճաշը ծառեց։ Եա։ Որի հետ կապված մեծ սկանդալային պատմության մեջ է։ Երիկ չի տարիքով ավելի փոքր աղջիկի հետ է կապված։ Իրանից տղա երեխա էլ ունի։ Պետրոս ջան, ես հասկանում եմ քո հեգնանքը, բայց ընտանիք հասկացողություն ինձ համար դասրություն է։ Մարիամնա, Արամ Ադամյանի կինը, կիրթ ու բարետես կին, ցույց է տալիս, որ սիրում է ամուսնուն, բայց ներսից իրան կրծում է, քանի որ նա գիտի, որ ամուսինը սիրուհի ունի և հարմարված ապրում այդ ամենի հետ։ Հոգնած ես։ Հա։ Ու լավ կանես, ավելորդ հարցեր չտաս։ Ես թորը սուրը։ Արամ Ադամյանն իր դրսային ցոպ կյանքից դուրս տանն ունի աստված, թոր ում պաշտումա։ Սամ։ Ասա Արամ։ Ապելետումնա, սրոշտի պետքա։ Սամվելնա, Արամի աղբերը։ Հանքերում կատարվող բոլոր գործարքներում ներկայա։ Աղբերներով միավորվել ու պայքարում են Այվազյանների դեմ։ Որտեղ փող, այնտեղ Սատանա։ Իսկ ապրելու համար պիտի ծառայես Սատանային, իսկ Սատանան միշտ զոհեր է պահանջում։ Չարի ու բարու խաղի մեջ պայքարը միշտ էլ նյութականի համար է։ Եկա զենքը, ունես 10 վարկյան, սրան խփում ես, ու քեզ բաց ենք թողնում։ Բավոր չխփեմ, զովա։ Եթե չխփես, խփում ենք երկուսիդ։ Հեբեց էսովա, գոնե ասեք նոր խպեմ, առանց իմանալու, համպատրաստի։ Երգարաստում ես, քո ժամանակից ա գնում։ Պոնտը կարար չսպաներ, ու կարևոր չի, թե ում ասպանում, դու մարդկային կյանք ես խլում, սակայն դրա իրավունքը դու չունում ես։ Վեկավ զենքը։ Իսկ ամենասարսափելին, որ առանց իմանալու կարասպանես քո աղբորը։
Հաջորդը դու ես, Սարա։ Խոսում Սամվել։ Ես զանգում եմ, ոչ ոք չի պատասխանում։ Նարեկն ու Վլադան հասանելի են, Աբելն էլ չի պատասխանում։ Կարինե։ Խոսի Սամվել։ Ինչ որ բան է եղել տղաներիս հետ։ Աբելը չկա։ Ես գիտեի։ Կարինենա, Սամվելի կինը, լավ մայր, նվիրված կին, հոգնած ամեն ինչից, երազում է, որ մի օր կարթնանա ու կտեսնի, որ ապրում է խաղաղ տան մեջ, առանց վախերի, բայց… Մենք մեր վերջին հրաժեշտ ենք այսօր տալիս, Աստծո ծառա… Պոնտը սմոնեց հորող պորտղում, առանց իմանալու… Մեր ծավակությունն ու… Սամվել Ադամյանի տունը քանդվեց, հանքերից ժայթքող փողից արյան հոտ սկսեց գալ։ Վերջին հրաժեշտն ենք տալիս մեզ, Աստծո ծառա Աբել Ադամյանի։ Ուշադիր կանես, եղավ, ակուրատնի։ Արամ Ադամյանը մտքում իրականացնում է հերթական անօրինական գործարքը օտարերկրացիների հետ։ Անգամ հարազատ աղբոր տղու մահը չէր կարող խանգարել իր անօրինական գործերին։ Սամվել Ադամյանի ցավը դաժան էր, թաղես սեփական տղուտ ու անզոր լինես հետ բերելու նրա ջահել կյանքը, ունենալով այդքան փող ու ազդեցություն ու չպատկերացնես, որ աղբորը տղեն կարասպանի տղուտ։ Լավ է, որ գոնե դու կարողացել ես փախչել։ Ես մի անտանելի ցավա։ Եղբայրս կգժվեր։ Հոպար, Աբելի սպանությունը դրանց վրա շատ թանկ է նստելու, անձամբ ինձ եմ պատասխան տալու, ինձ։ Կնքվում է հերթական անօրինական գործարքը, որտեղ օգտագործելով օտարերկրացիներին, Արամ Ադամյանը իրականացնում է իրենց անօրինական ծրագրերից մեկը։ Անօրինական գործարք հարուստ շեյխերի հետ, որ իրականացրեց Ադամյանների ընտանիքի պարագլուխը։ Okay.
Մայոր Սահակյանն է, կարգին մարդը, իր գործը հարգող ու սիրող ոստիկան։ Արդեն երկար տարիներ է հետևում այս երկու ընտանիքների գործողություններին։ Ամեն անգամ, երբ գործը հասցրել է կուլմինացիայի, ինչ որ բան այն չի եղել, ու ստիպված է եղել ամեն ինչ զրոյից սկսել։ Երկու կողմերին էլ հաջողվել է ջրից չոր դուրս գալ։ Կյանքում ամեն ինչ ունի իր պատասխանը։ Սանոյի դեպքում առավել ևս։ Նա չէր կարող թույլ տալ ադամյանների հերթական հաջողությունը։ Հատապարտել Այվազյան։ Կամանդիր, իմ գրեֆ ինչ է, լավ։ Խցիս մի էլի հարցրը հետո։ Բանարը, բայց դու բանարը էլի։ Սահակյանի համար ամեն ինչ ավելի է վարթանում։ Այվազյաններին ու ադամյաններին պետք է թիրախում պահել։ Սահակյանի համար պարզ էր, որ հակառակորդը ընտրելու է թույլ տեղը։ Այս դեպքում ռոբն էր, աղբերս։ Քիմիան մենակ քիմիկոսների գործը չի, հարուստներն էլ են սիրում քիմիա։ Ռոբը փոքր աղբերս է, Այվազյան Գրիգի փոքր տղեն։ Արդեն 25 տարեկանում Եվրոպաներում անցած ճանապարհ ունի։ Լավ քիմիկ էր աղբերս, գիտական կոչում ուներ, հանճարեղ տղա էր, ընտանիքի հպարտությունը։ Հերս պաշտում էր նրան։ Ես ու Ռոբը չէինք ուզում պատերազմ, մենք մեզ տվել էին գիտությանը, բայց հերս չէր կարողանում դուրս գալ պատերազմից, իսկ մենք միանշանակ հորս հետ էինք։ Ռոբի ծնունդն է, ընկերուհին էլ ա եկել, Եվան, շատ լավ աղջիկ ա, բոլորը սիրում էինք նրան, պապան Ռոբի հետ կապված ամեն հարցում չափից դուրս շռել էր, հերս գիտեր ինչ էր անում, ծրագրեր ուներ, որ Ռոբի ուղեղը կարա օգտագործի հետագայում թմրանյութի արտադրության մեջ, որտեղ են իրեն փողեր ապերելու, բայց մինչև դրան հասնելը դեռ հանքեր կային։ Որ ադամյաններ ու այվազյաններ թշնամությունը դեռ շարունակվում է, որ վրեժ կա, կիսակ թողած գործ։ Գևորգյան Արմեն, հորս հաշվապահն է, հորս միակ փրկությունն էր, շատ մեծ հույսեր ուներ, որ ամեն ինչ կանի, որ ադամյաններից իր միջոցով հետ կբերի իր ունեցածը։ Արամը գիտեր այդ մասին ու չպատասխանել չէր կարող։ Արամը սպանեց հաշվապահին, հորս վերջին հույսը։ Ռոբը Եվային ռեստորանը բերել, որ ամուսնության առաջարկանի։ Մենք երկար էինք սպասել այդ օրվան, բայց չգիտեինք, թե ինչ ա սպասվում իրականում։
Գիտես ովա։ Ովա պոնտ։ Հայվազյանների քիմիկը, աղբորը, Աբելին սպանողի աղբերը։ Վլադնա, պոնտի հորողպորտող են, աղբոր համար իբր մուր են հանում, բայց մարդիկ հաճախ չեն մտածում, որ զոհը զոհաբերություն է ուզում։ Համեցեք, ինչով կարող ձեզ օգնել։ Այն տղուն, են, տենում ես, ասաթո դուզ գա, ուշուտ։ Դիտմամբ են հայտնվում աղբորս հետ նույն ռեստորանում, թե պատահականությունը չեմ կարող ասել։ Ներողություն, ձեզ դուրս ենք անչում։ Ինձ? Այո։ Վլադն ու պոնտը իրականացնում են իրենց հերթական պլանը։ Աղբորս երազանքները մնացին կիսատ, իսկ հորս նպատակը չիրագործված։ Անասունները սպանեցին աղբորս, ամենաշատը մորս եմ խղճում, դիմանալու ցավ չէր։ Համար սարսափելի էր աղբորս մահը, ում էր պետք էտ միլիոնները բանկում, մեքենան բակում կանգնած, եթե դու չգիտես մինչև երեկ ու կապրես, թե չէ։ Ես ուզում էի գնայի մորդ թեի դրանց, սատկացնի, ում են պետք էտ փողերը, եթե մերս լացով ագլուխը բարձին դնում։
Սահակյանն էլի ուշացավ։ Ռոբը չկա։ Իսկ ամենասարսափելին, որ սա դեռ սկիզբն է։ Հերս ամեն օր գնում է Ռոբի գերեզման։ Ժամերով կանգնում ու նայում աղբորս նկարին։ Լասես ինչ-որ բանի էր սպասում։ Հա, սպասում էր։ Սպասում էր ադամյաններին պատասխան տալուն։ Շատ չուշացավ։ Լադի ձեռնա։ Բերել են հորս Ռոբի մահվան պատասխան։ Երբեմն մենք շարժվում ենք հանգամանքների բերումով, երբեք չկռահելով, որ դրանք իրականում նախասահմանված են ճակատագրով և ոչ թե պատահական։ Բայց իրականում մենք իզորու չենք վերադասավորելու մեր կյանքի ընթացքը որոշող դեպքերը։ Հենց այդ օրն էր, հենց այդ հանգամանքները ընդամենը 5 րոպեով ինձ ուշացրեցին։ Եվ ես չկարողացա կանխել հետևանքները։ Եթե հենց այդ օրը բջային ես չմոռանայի աշխատասենյակում, եթե չպատասխանեի ես հեռախոսազանգին, եթե իմ մեքենան լիներ սարքին, եթե փողոցում իմ կանգնածրած տաքսին չզիջեի ես շտապող հղի կնոջը, եթե իմ ճանապարհը չփակեր էս բեռնատարը, եթե մորը սիրտը շահելու համար չգնեի էս ծաղիկները, եթե մեր այգեպանը իր հիվանդ կնոջ մասին ինձ հարցեր չտար, ու եթե այս եթեներից գոնն է մեկը չլիներ, ես կկանխեի ճակատագրին նախատեսված դաշնարվածը։
Արամ Ադամյանի թորը, Լիլիթի ու Մարկի աղջիկը, պապը պաշտում էր թորանը, այս կյանքում իրա համար մի սրբություն կար, անունն էլ է, կյանքը կտար, իր համար ամենաթանկը, փողերը կտար. Ընդամենը մի երազ, ու Արամ Ադամյանը որոշում է, որ հորս Գրիգ Այվազյանին պիտի վերադարձնի հանքերը, այս բոլորի համար սառը ցնցող էր, անսպասելի մի անգամից, երազը Արամի նման դաժան մարդու համար դարձավ լուրջ որոշում կայացնելու հինք, մարդ ուղարկեց ու հանդիպում նշանակեց. Ադամյանի որոշումը վերջնական էր, հանդիպումը նշանակված էր, կողմերը ներկային։ Ես երկար մտածել եմ ու վերջնական որոշում եմ կայացրել։ Ու ինչ ես որոշել։ Ինչքան տղա կորցրեցին քերիքը, ես ուզում եմ վերջտնենք ես պատերազմին։ Ես պատերազմը դուք եք սկսել։ Ես ուզում եմ հրաժարվել հանքերից, այսօր շաբաթը, երկու շաբաթի կգնանք, իմ 50%-ն էլ ձեզ կտամ, ինձ ոչ մի բան պետք չի այդ հանքերից, իմ ունեցածով կապրեմ, մենակ թե առուն չթափվի։ Մի րոպե, պապա, ոստ է ինձ, ոչ մի բան պետք չի, ես իմ ունեցածով կապրեմ ու հերիքա, տենց բան չի կարա լինի, պապ! Ձենը տացեցի։ Մենք հարգում ենք քո որոշումը։ Պապա, հերս, դու հենց իմ ստեղ, քո ես սխալով թաղում ես քո տղերցինը ու ես քո հեղինակությունը։ Դասել աստեղից, հերով, դու վերջ ես դնում ես կան տարիների Ադամյանների պայքարին, պապ, պապ! Մի արապապ! Գործարքը կայացավ, Արամ Ադամյանի որոշումը վերջնական էր, նրանք պայմանավորվեցին, որ երկու շաբթի օրը արդեն պայմանագրերով, փաստաբաններով կհանդիպեն ու կստորագրեն, իսկ Պոնտը դեռ պատասխան էր տալու հոր խոսքը այդքանի առաջ գետնով տալու համար։
բորդ խոսքին հակառակ ես գնում, այդքան մարդկասմը տընց խատարական ես, հա? Մեկը ձեն հանեց, մեկը ծտտուն հանեց, չէ? Կարևոր չի, որ դու չես ծնել, որ քո սեփական արյունը չի, բայց դու ես մեծացրել ու պատասխանատու ես նրա համար։ Արամը հասկանում էր, որ Պոնտին տրված ազատության արդյունքն էր այսօրվա հանդիպմանը հորը հակառակվելը։ Արամը իրեն վիրավորելու համար սատկացնում է տղուն։ Գուցե շատ էր ուշացել։ Տղա, ի՞նչ տղա, դու ի՞նչ տղա, գոյի աչքիցս, դու ի՞նչ տղա չես, չուտ։ Արդեն ամառանոցում է, սպասում է ընտանիքի մյուս անդամներին։ Սերումներն է պատասխան տալիս։ Ադամյանների դեպքում մեղքը գնում է գերով։ Այո, մենք պատասխանատու ենք մեր երեխաների համար, բայց մենք չենք կարող կանխատեսել ու կանխել ճակատագրով գրվածը։ Պապը զոհաբերեց ամեն ինչ հանունթորան, բայց եղավ դաժանն ու անսպասելին։ Ադամյանների ընտանիքում ոչ մեկ իր սեփական մահով չի գնացել։ Դեռ շարունակվում անույնը, ճակատագիր, թե պատասխան մեղքերին։